ներողություն եմ խնդրում որpիսի հարցս ավելի հստակ լինի parzaban եմ parzapes որ շատ տավուշիներ parzapes սпасվում էին որ 10 օր հետո Փաշինյանը կմոտենա իրենց կխոսեն կզրուցեն եւ շատերը սпасում են Անպայմ եւ դուրս են գալիս մա... փողոցներ որտեղ սпасում են պողոցներ, որ Փաշինյանը գալու է դեռ ինչ-որ լավ ծառուցանք։ Մի հատ ներկայացեք։ Սնուղջ չան տաուշներ դա ու դուրս են գալի փողից, որովհետև իրենք են ապրում այնտեղ եւ շատ լավ հասկանում են, որ ես գործընթացները ինչքան էլ ներգեացնենք, ցավոք դա խիստ անհրաժեշտ է։ Առանց պետական սահմանի արձանագրման մենք տևական խաղաղության մասին երազել սկի չենք կարող։ Հիմա դա, բայց տաուշ գնում են բոլորը, 0 բարի խմբեր են, երեք բարում են։ Ես այդ բարի խմբերին առաջարկում եմ բարելյուս հետո մնալ տաուշում որտեղ բազմաթիվ խնդիրներ կան, երբ որ մենք պաշտպանական գերատեսչությունը նաեւ պատրաստված անձնակազմերա պատրաստում, նաեւ այդ յերիտասարդները անելիկ ունեն, 25 օրյա հավաքի տեսկով լինի, Տաուշում իրենց գործնեությունը ավելի ներառական դարձնելու մեր անվտանգային համակարգի հետ։ Եկեք Տաուշը չդարձնենք -E մեր ձերքին քաղաքական խաղալիք։ Այնտեղ շատ լուրջ խնդիրներ պետք է լուծենք եւ այդ խնդիրների լուծումը շահարկման առարկա չի։ Հիմա Փաշինյանը 10 ց օրից կգնա, թե 15 օրից կգնա, դա էլ խնդիր չի, որովհետեւ դուք շատ լավ գիտեք, որ Հանրապետության վարչապետը չի խուսափում որևէ ծանր հանդիպումից։ Ի՞նչ եղել է բսի բան։ Որիշ բան, որ ժամկետները կարող են խախտվեն, պետք է Ղազախստանի երևի նախագահին ասել մի քիչ դուստեղ սпасի, ես միացնամ Տավուշ գամ, չե նայв իր կառավարման մեջ բազմաթիվ լուծվելիք խնդիրներ կան, որոնք առաջանում են իր աշխատանքային գրաֆիկին։ Եկեք հարգենք պետական աշխատողների նայв աշխատանքային օրակարգերը, եւ եթե մենք այդ օրակարգերը ճիշտ կիրառենք, պարտադիր չէ, որ վարչապետը գնա, վարչապետից ներքև բազմաթիվ պաշտոններ կան, որոնք եւ իրենց աիցերով եւ իրենց աշխատանքով եւ բագրասոլփազոնը լավ կան այսուհետ երկրի խաղացան համար, իսկ դա նշանակում է, որ համացան հանձնաժողովները նայв հոսսու зерքով գտնեն շատ անվտանգ իրենց աշխատանքը կատարելու համար 24